Ողջույն եթերում Մուամբեն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Գահարգիլ Միսարյանը։ Ընտրությունների երկրորդ փուլին ընդառաջ իշխող խումբը շարունակում է խորհրդակցությունները, վրացական երազանքը քննարկում է գործողությունների ծրագրերը և կուսակցական միջոցառումները։ Խորհրդարանական մեծամասնության առաջնորդները հավաքվել են կուսակցության գրասենյակում։ Ըստ պատգամավորների, խորհրդակցություններին մասնակցում է նաև կուսակցության նախագահը։ Ըստ նրանց հայտարարության, եթե փոփոխություններ անհրաժեշտ լինեն բնակչության խոստումների և նախաձեռնված ծրագրերի արդյունավետ իրականացման համար, այդ փոփոխություններն անպայման կկատարվեն։ թվականի նոյեմբերի 7-ից 11 տարի է անցել, այն ժամանակվա իշխանությունը ցրեց ընդդիմության բողոքի ցույցը, օգտագործելով արցունքաբեր գազ, մահակներ, ռետինե փամփուշներ և ջրային թնդանոթներ։ Նույն երեկոյան հատուկ նշանակության ջոկատը ներխուժեց Իմեդի հեռուստաընկերություն, որին հաջորդեց հեռարձակման անջատումը։ Վնասվեցին հեռուստատեսության սարքավորումները։ Երկրում ստեղծված քաղաքական ճգնաժամի պատճառով նախագահ Սաակաշվիլին 15 օրով արտակարգ դրություն հայտարարեց և նշանակեց արտահերթ նախագահական ընտրություններ։ Նոյեմբերի 7-ի ցույցի ցրման և Իմեդի հեռուստատեսության ներխուժման դատավարությունները առ այսօր շարունակվում են։ 2007 թվականի նոյեմբերի 7-ից 11 տարի անցել, Ռուսթավելի թատրոնի մոտ հավաքվել են տարբեր ոլորտի ներկայացուցիչներ և քաղաքացիներ, նրանք բողոքում են Միացյալ ազգային շարժման և 2007 թվականի նոյեմբերի 7-ի դեպքերի դեմ։ Այսօր Ռուսթավելի պողոտայում կանցկացվի խաղաղ երթ, հիշում ենք նոյեմբերի 7-ը։ Օկուպանտների հերթական անօրեն գործողությունը։ Ռուսական զինվորականները կրկին հայտնվել են Կարելիի մունիցիպալիտետի Ատոցի գյուղում։ Նրանք տարածքում տեղադրում են մետաղական սյուներ։ Գյուղի մի հատվածում մետաղալարերը պատված է 2008 թվականից հետո, իսկ այժմ սյուների տեղադրումը տեղի է ունենում մնացած տարածքի վրա։ Օկուպացիոն ռեժիմի գործողության դեմ է արտաքին գործերի նախարարությունը։ Հայտարարության մեջ նախարարությունը կոչ է անում Ռուսաստանի Դաշնությանը Վրաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ ուղված ապօրինի գործողությունները դադարեցնել, կատարել 2008 թվականի օգոստոսի 12-ի հրադադարի համաձայնագրի միջազգային պարտավորությունները և դուրս բերի ռազմական միավորումները Վրաստանի տարածքից։ Բացի այդ, նախարարությունը դիմում է միջազգային հանրությանը շատ գնահատական տալ Ռուսաստանի սադրիչ գործողություններին և արդյունավետ միջոցներ ձեռնարկել ռուսական ապօրինի օկուպացիայի և փաստացի անեքսիայի գործընթացին հակառակ։ Գրիգոր Վաշաձեի հայտարարությամբ Միխեիլ Սաակաշվիլին պետք է հնարավորություն ունենալ վարելի իր տանը ապրելու։ Սա այն է, ինչը ուղղորդում է դեպի նա Միացյալ ազգային շարժման նախագահի թեկնածու։ Գրիգոր Վաշաձեն այս մասին հայտարարել է Deutsche Welle-ին տված հարցազրույցում։ Լրագրող Ժաննա Նեմցովայի հարցին՝ դուք օգտվում եք Վրաստանի նախկին նախագահ Միխեիլ Սաակաշվիլի աջակցությամբ, նրա աջակցությունը երկրորդ փուլում ձեզ համար առավելություն կլինի թե հակառակը, Գրիգոր Վաշաձեն ասել է, որ ինքը անկախ է եղել կառավարական պաշտոնում աշխատելիս և հիմա էլ անկախ է, թեև Միխեիլ Սաակաշվիլին նրա ընկերն է։ Հարցին, թե արդյոք նա կվերադարձնի Վրաստանի քաղաքացիությունը Միխեիլ Սաակաշվիլուն, եթե դառնա նախագահ, Գրիգոր Վաշաձեն ասել է, որ կվերադարձնի։ Ինչ վերաբերվում է այն հարցին, թե արդյոք համաներում շնորհելու է Միխեիլ Սաակաշվիլուն, Վաշաձեն նշել է, որ ոչ միայն Միխեիլ Սաակաշվիլուն է պատրաստում համաներում շնորհել։ Գործարար և նախկին պատգամավոր Վալերի Գելաշվիլին դիմում է դատախազությանը։ Ըստ Գելաշվիլու և նրա փաստաբանի, մինչ օրս նախորդ կառավարությունը չի հետաքննել տարիներ առաջ նրա գույքի բռնագրավման գործը։ Ըստ նրա փաստաբանի, նախկին պատգամավորը Փոթիում նավակայանին պատկանող ակցիաներ է տիրապետել և նախորդ կառավարության հանցավոր գործողությունների պատճառով նրա գույքի վաճառքն է տեղի ունեցել։ Ըստ Վալերի Գելաշվիլու 2005 թվականին ապօրինի
Մարտունյանի օտարացվել է նավակայանը, ինչպես նաև անօրինական պատասխանատվության է ենթարկվել այնտեղ գործառված մի քանի անձ։ Վալերի Գելաշվիլին հենց այսօր արձագանքել է Գրիգոլ Վարշադզեի հայտարարությունը, որը Վարշադզեն կատարել է նախկին պաշտոնյաների համաներման առնչությամբ։ Վալերի Գելաշվիլին 2005 թվականին նրա վրա հարձակման պատճառով տուժված է հայտարարված։ Նրանց ծածկի կազմակերպման փաստով դատարան է Էրեկլե Կոդուայի և Միխայիլ Սահակաշվիլի նկատմամբ կայացրել է մեղադրական դատավճիռ։ Վրաստանի խորհրդարանի նախագահը և նրա առաջին տեղակալը հանդիպել են ԵԽԽՎ-ի մոնիտորինգի հանձնաժողովի զեկուցողներին Թբիլիսի կատարված այցի ընթացքում։ Կողմերը զրուցել են երկրում ընթացող բարեփոխումների մասին, ուշադրություն է դարձվել խորհրդարանի ինստիտուցիոնալ բարեփոխումների և խորհրդարանի դերի ամրապնդման վրա։ Ընդգծվել է Վրաստանի օրենսդիր Գերագույն խորհրդի և Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի միջև սերտ համագործակցության կարևորությունը։ Խորհրդանշաբար հենց նոյեմբերի 7-ի հետ են կապել արտաքին գործերի նախարարությունում հուշագրի ստորագրությունը, ըստ որի հայտնի վրացի դիվանագետ Լևան Միքելաձեի անվան հետազոտական կենտրոնը և նրա անվամբ հիմնադրման երկրի արդիական հարցերի շուրջ կսկսի միասնական աշխատանքներ, այդ թվում համատեղ ուսումնակարդական ծրագրերի իրագործում, մտավոր և տեխնիկական ռեսուրսների փոխանակում և բարձր որակավորում ունեցող կադրերի վերապատրաստում։ Մինչև Փաստաթղթի ստորագրում արտաքին գործերի նախարարությունում հիշեցին Լևան Միքելաձեին և 2007 թվականի նոյեմբերի 7-ի իրադարձությունների ժամանակ դիվանագետի որոշումը, որի ընթացքում նա դատապարտել է բռնությունը և ի նշան բողոքի հրաժարական տվեց Շվեյցարիայի համադաշնությունում արտակարգ և լիազոր դեսպանի և Ժնևում տեղակայված ՄԱԿ-ում և այլ միջազգային կազմակերպություններում Վրաստանի մշտական ներկայացուցիչի պաշտոնը։ Թբիլիսիում բացվել է վերանորոգված 100-երորդ դպրոցը, որը գտնվում է Ծերեթելի պողոտայի վրա։ Նոր ստանդարտների համաձայն կառուցված դպրոցի նոր շենքը բացել է Վրաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Նորոգված դպրոցը ունի բուսաբանական առարկաների լաբորատորիաներ, համակարգչային սենյակ, կոնֆերանսի և սպորտային դահլիճներ, գրադարան և բժշկի առանձնասենյակ։ Շենքը նոր ստանդարտների համապատասխան է, որտեղ տեղադրված են նաև անվտանգության սարքերը։ Թբիլիսիում բացվել է միջազգային մրցույթ «Վրաստանը գինու հայրենիքն է» անունով։ Մրցույթին ներկայացվել է 12 երկրի 78 կազմակերպության 200-ից ավելի տարբեր գինու նմուշներ, որը կգնահատեն վրաց և միջազգային գինու փորձագետները։ Միջոցառմանը հաղթանակ կրող գինիները կներկայացվեն 5 կատեգորիաներում։ Միջոցառումը անցկացվում է խաղողի վազի և գինու միջազգային կազմակերպություն OIV հովանավորությամբ և Վրաստանի էնոլոգների կապի կազմակերպությամբ։ Մրցույթին հյուրընկալել է OIV գործադիր տնօրեն Ժան-Մար Օրանը։ Մրցույթի մրցանակաբաշխությունը կկայանա նոյեմբերի 9-ին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։